հարցը։ Ինչ կփոխի այսօրվա հավաքը։ Այսօրվա հավաքը շատ բան է փոխելու։ Մեր երկրում տեղի ունեցող իրադարձությունների այս ամբողջ շղթայում, որովհետև մենք հավաքով փորձում ենք ցույց տալ մեր միասնականությունն ու վճռականությունը առաջին հերթին, որովհետև բոլորդ լավ գիտեք այն ինչ կատարվում է մեր երկրում, ապօրինությունների հետ կապված, կալանավորումների հետ կապված, բռնաճնշումների հետ կապված եւ կուզենամ նշել, որ այս վիճակից դուրս գալու միակ նախապայմանը դա իշխանափոխությունն է եւ մեր ձևով ժողովրդական շարժումը կրում է այդ պատասխանատվությունը, որպեսզի կարողանա երկիրը դուրս բերել այս ծանր իրավիճակից, որպեսզի կարողանանք հասնել արդարության առաջին հերթին, որտեղ այն ինչ կատարվում է մեր երկրում իրավական, քաղաքական ու ընդհանրապես մարդկային տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Տեսեք, տեսակետներ են հնչում, որ ամեն անգամ հոդվածներ ավելացնելով, նոր մեղադրանքներ առաջադրելով իշխանությունը նպատակ ունի միջև ընտրություններ Սամվել Կարապետյանին պահել անազատության մեջ։ Դուք այսպիսի սցենար կանխատեսում եք։ Այսպես ասեմ, եւ կանխատեսելի են, եւ կանխատեսելի չեն։ Ինչու, որովհետեւ այն ինչ որ կանխատեսելի չի, անտրամաբանական է։ Այսինքն, եթե տրամաբանության մեջ չի տեղավորվում այն ինչ կատարվում է ազգային բարերար այսօր կալանավորված անհիմն հոդվածներով, չեմ պատկերացնում, էլի։ Մինչև ընտրություններ, այո, դրանք վախերի արդյունքն են, որ այս իշխանությունը ունի հենց Սամվել Կարապետյանի անձի նկատմամբ եւ փորձելու է այնպես անել, որ կարողանա թեկուզ ճնշելով ժողովրդի մեջ այդ էմոցիաները ճնշելով հասնել, չգիտեմ, այն նպատակին, որը ինքն ունի, որը այս ներկայիս իշխանությունները ունեն, բայց մենք պատրաստ ենք ցանկացած սցենարի, մենք սկսել ենք ժողովրդական շարժումը եւ պայքարելու ենք մինչեւ վերջ, պայքարելու ենք հանուն այն նպատակի, հանուն այն գաղափարի, որի շուրջ համախմբվել են բոլորը ու անելու ենք մեր ձևով։ Ժողովրդական շարժումները, կան նախաձեռնությունները, նաև արդեն արկա քաղաքական ուժերը ի վիճակի են վերցնել եկեղեցուն ուղղված հարվածը իրենց վրա, որ եկեղեցին չմնա միայնակ այդ բեռի տակ, որովհետև տեսնում ենք այս օրերին տարբեր տեսակետներ են շրջանառվում, որ իշխանությունները փաստացի ճանապարհ են բացում վեհին կահնկեց անելու համար։ Տեսեք, մեր ձևով ժողովրդական շարժումը եւ ազգային բարերար Սամվել Կարապետյանը հենց սկզբից ստանձնել է այդ պատասխանատվությունը, որովհետեւ բոլորս լավ գիտենք, որ ինչից է սկսվել, երբ արտահայտություն է արվել ի պաշտպանություն հայ առաքելական Սուրբ եկեղեցու եւ մնացածի մասով գնահատական տալ չեմ կարող, բայց այն որ մեր ձևով ժողովրդական շարժումը իր գաղափարախոսության մեջ, իր քայլերի մեջ առաջնահերթությունը տվել է նաեւ հայ առաքելական Սուրբ եկեղեցու պաշտպանությանը, ազգային արժեքի պաշտպանությանը, դա արդեն փաստ է։ Ձեզ նույնպես շնորհակալություն։